Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ես մտածում էի՝ այս սերիալի ամենավատ կերպարը Վռամն ա, բայց դուրս ա գալիս, որ Վռամն ամենալավն ա, շատ սիրեցի իր կերպարը։ Հայկ ջան, Նարեի պապային դատի տուր, որ հանգիստ ապրեք։ Վռամը շատ լավ ա անում, որ պաշտպանում է Նարեին։ Ես էլ եմ ուզում, որ նրանք միասին լինեն, բայց իրականում եղբոր սպանողին ոչ ոք չէր սիրի և կատեր, գոնե էնպես անեն, որ Հայկը խփելուց չի մահացել Կարոն։ Չգիտեմ ինչու է ինձ թվում, թե Կարոյին վերջում Արմոն է սպանել, գրում են հեռուստադիտողները։ Ապրես, Վռամ ջան, դու Հայկն ես, կինոյի համն ու հոտն եք, իսկ քեռին կգա դրան ցախից։ Չեմ հասկանում, էս ոչ մեկ չի կարող ասել, որ առաջինը ձեր տղան էր, ուրիշի սիրած աղջկան փախցրեց, հետո սպանեց, հայրը սպանեց Հայկի, իրենց քայլերը ոչ մի անգամ չեն վերհիշել, իսկ Հայկին, որ ուներ լուրջ պատճառ, ճիշտ արագ որ սպանեց, դա ամեն օր քննարկվում է ու մի բան էլ Նարեն է մեղավոր, համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքը։